Միջինո բավարարումը նա իհարկե աշխատի եւ իր աշխատա տեղի համար պաշտոնի համար մի քիչ ստահող կլինի որ չկործան այն ու որ կողքի գումարներով ուղղակի ժամանց անում իհարկե նա այնքան էլ չի աշխատել իրանել ինչքան էլ աշխատածա չի աշխատել դրա համար միացյալ նանգերում կա կադրերի կառավարություն ամբողջ պետության համար Դրանք այդ հարցով շատ դուրս բախվում են, դրանք են խորհուրդ տալի։ Ինչ անել, ոնց անել, ինչքան բարձրացնել, ինչքան չեսնել, որ ամբողջ համակարգը աշխատի, որտեղ պետության տակ տալը, զարգանալը, հետ մնալը, տեղում դուպալը կախված է կառավարման համակարգից։ Եթե ունենանք նորմալ կառավարման համակարգ, ունենանք նորմալ լուծումներ, նորմալ Քարերի կդիմենք եւ դուրս գանք այն փոսից, որ մենք հայտնվել ենք մեր կյանքի ցակամը։ Իմ հարցն ունի ներ, ես կուզեի ավելի մանրամասնել, թե դուք է նշեցիք, որ շատ նախ ասեմ, որ բոլորիս հայտնի է, կարծում եմ, որ ազգային ժողովի անդամները օգտվում Սերժ Սարգսյանը, իրանք նրան իրանց աշխատավարձի հույսի չեն, այս պարագայում ինչքանով է արդարացված ազգային ժողովի անդամների կառավարության անդամների աշխատավարձը բարձրացնել 218%, իսկ Սերժ Սարգսյանն 203, ընդ որում հաշվի առնելով, որ աղքատությունը այս մակարդակում։ Եթե տոկոսներով մենք գնահատում մեզ, Դա, դա, հիմա տեսեք, մենք բյուջեի 5.5%-ն ենք ծախսում պետական կառավարման համակարգի վրա։ Երկրներ կա, որոնք 10%-ն են ծախսում, այն էլ մեր նման ծածկ բյուջե չունեն։ Հիմա թող այդ 5-6%-ը դառնա 7%, 8%։ Դա մեծ գումար չի բյուջեի համեմատ։ Բայց հույս կա, որ այդ համակարգը կաշխատի ավելի լավ։ Ես որպես կառավարման մասնակից եմ ասում։ Ես եղել եմ առաջ երկու վարչապետների խորհրդականը կադրերի ընտրության գծով։ Ու որ ես կադրերին երաշխավորում եմ պաշտոն տալ, իմ առաջ հարցն է ընտանիքի տնտեսական վիճակը որն է, նա ինչի է եկել։ Ու ես դնում եմ միակ ինդեքս, սոցիալական ճնշման ինդեքս է դնում բոլորի երաշխավորության և բնութագրի վրա։ Ու վարչապետները գիտեին, որքան թիվը բարձր է, այնքան նրա ճնշումը մեծ է, այնքան նրա կոռումպացված լինելու ռիսկը բավականին մեծ է, որքան փոքր է, այնքան լավ է։ Այն ժամանակ ընտրությունը բավականին լուրջ գիտական հիմքերի վրա է։ Հիմա չգիտեմ ոնց է ընտրում և նշանակում, բայց ես նայում եմ իր անձնական հատկանիշները, կենսագրությունը և այլն, և սոցիալական բեռը, որ նա իր վրա կլինում է։ Եթե նա ունի երկու հիվանդ հայր, հայրում մայր, ունի ուսանող երեխա, որը մասնավորվում է սովորում, ես իրան գիտի իր աշխարհում պետական դառնալ ծառայող, ասում են՝ դու գնա բիզնես։ Ու շատերը գնում են ուսումնական էին, որտեղ դառնալով պետական ծառայող, նա պիտի դառնա կաշառակեր, որ էլ հորը համար դեղ գտնել երեխայի։ Այստեղ կներեք էլի անհամեմատելի, ոնց կարա համեմատեք, օրինակ Սամվել Ալեքսյանին, Գագիկ Ծառուկյանին նման մարդկանց։ Քանի հոգի կարծես, միած հաշվի։ Հաշվելով չեմ կարող ասել, բայց հայտնի է, որ նրանց մի մասը գործարար են ու այդ աշխատավարձի հույսին չեն, կարծում դուք եք խոսում։ Գիտեմ, հիմա սենց է, միացյալ նանգերի նույնը, գենեզի ընտանիքը շատ հարուստ է, բիզնեսը չմասնատելու համար որոշում են, որ ընտանիքի բիզնեսով Ջոնը կամ Ռիչարդը կանի, ես ունակի կգնա քաղաքականություն, ընտանիքը կօգնի իրանց, կպահի, կկերակրի։ Եվ ընտանիքի փառքը կլինի մեծ, այդպես էլ է խաղ, դա նորմալ երևույթ է։ Թող Սամվելը Ալեքսյանը իր տղուն տանի Կանադա սովորածնի Հարվարդում, բերի դարձնի բան, պատգամար կամ նա, ես մենակ ծափ կտան դրա համար, որ կիմանա, որ մարդը հետևից ունի չի եկել թալանելու, տանելու, դա շատ կարևոր հանգամանք է, հիմա նաև, Հրանտ Վարդանյանի տղան, որը պատգամավոր է, եկել է փող տանի, նա բարեգործությունը զբաղվում։ Հրանտը պատգամավոր չէ։ Ո՞վ, տղան պատգամավոր չէ։ Պատգամավոր չի։ Չէ, չէ։ Ա բան է, իմ իրան բանը, տնօրենն է հիմա պատգամավոր, եւ որ պատգամավոր է։ Երկուսն պատգամավոր են։ Պատգամավոր են, եկել են տանելու չէ, հիմնադրանք բարընտանի, երբ շրջանելու, որ պատգամավոր են, օգնում են գյուղատնտեսության զարգացմանը։
Դա նման շատ նորմալ բան է։ Ինձ որ տենց մի նա էլի որ ինքը ոչ աշխատավորцоվ ապա, որ իր պաշտոնով կարողան չոր մտնա, հարկավոր է։